Plus-ի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիա կենտրոնի նախաձեռնած բանավեճը, բարև ձեզ։ Հունվարի 22-ին ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի համընդհանուր պարբերական դիտարկման աշխատանքային խմբի 21-րդ նստաշրջանում քննարկվեց Հայաստանի երկրորդ պարբերական զեկույցը մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում Հայաստանի ձեռքբերումների և արկախնդիրների վերաբերյալ։ 2006 թվականին հիմնադրված ՄԱԿ-ի այս հատուկ ընթացակարգով 4.5 տարին մեկ պարբերականությամբ ուսումնասիրվում է մարդու իրավունքների վիճակը ՄԱԿ-ի անդամ բոլոր 193 երկրներում։ Հայաստանի Հանրապետության առաջին դիտարկումը տեղի է ունեցել 2010 թվականի մայիսին։ Այս ընթացակարգով դիտարկումը կատարվում է Հայաստանի կառավարության կողմից ներկայացված ազգային զեկույցի, ՄԱԿ-ի պայմանագրային մարմինների ներկայացրած տեղեկատվության, ինչպես նաև քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացրած այլ ընտրանկային զեկույցների հիման վրա։ Հայաստանի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների խումբը, որում ընդգրկված են շուրջ 26 հասարակական կազմակերպություններ, իրենց համատեղ զեկույցը ներկայացրել են այս տարվա հունիսին, իսկ արդեն տարեվերջին դեկտեմբերին տեղի ունեցան նախալսումներ դիտարկման ընթառաջ։ Նախորդին ՀՊԴ խորհրդին են ներկայացվել առաջարկությունները, որոնց հիման վրա աշխատանքային խումբը կպատրաստի իր վերջնական զեկույցը։ Այսօր մեզակենտրոնի հրավիրած բանավեճի ընթացքում մենք քննարկելու ենք Հայաստանում մարդու իրավունքների հիմնախնդիրները ՄԱԿ-ի դիտարկմամբ և անդրադառնալու ենք վերջին 5 տարիներին իրավիճակի բարելավման ուղղված Հայաստանի իշխանությունների ստանձնած հանձնառությունների կատարման ընթացքին։ Մեր այսօրվա հյուրերն են իրական աշխարհ, իրական մարդիկ հասարակական կազմակերպության նախագահ Հովհաննես Մադոյանը, քաղաքացիական հասարակության ինստիտուտ հասարակական կազմակերպության նախագահ Արման Դանիելյանը, ոստիկանության իրավաբանական վարչության պետի տեղեկալ ոստիկանության փոխգնդապետ Նելի Մանանդյանը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը և իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ Հայկուհի Հարությունյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Մինչ հաղորդումը սկսելը տեղեկացնեմ, որ մեր այսօր բանավեճը տևելու է 1 ժամ, բոլոր բանախոսներին ընձեռվելու է արտահայտվելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Եվ մեր այսօրվա զրույցը ուզում եմ սկսենք այս ձևաչափի արդյունավետության քննարկմամբ, հաշվի առնելով, որ ՄԱԿ-ը ըստ էության ամենաբազմամարդ միջազգային կազմակերպությունն է, որում ընդգրկված են բազմաթիվ երկրներ, որոնք ունեն ծայրահեղորեն տարբերվող իրավիճակ մարդու իրավունքների հարցում։ Ձեր գնահատմամբ, որքանով է այս ընթացակարգը արդյունավետ և ինչ կարող է այն տալ Հայաստանին, համեցեք Պամոնդյան։ Արդյունավետությունը համակարգի արդյունավետ կաման արդյունավետ խոսես, պետք է համեմատենք այլ համակարգների հետ։ Կարելի ասել բավականին արդյունավետ է այն առումով, որ երկիր այս դեպքում ունի կամավորության սկզբունք և որոշակի փոփոխություններ երկրում կատարելու ավելի հեշտ է անել այն պարագայում, որ այս մեխանիզմը ինքը թելադրող չի, ավելի հեշտ է գրագետ ներկայացնելու դեպքում ստանալ, օրինակ, հասարակության աջակցությունը փոփոխությունների համար, եթե իհարկե ցանկությունը կա։ Անարդյունավետ այն առումով, որ մեխանիզմը ինքը չունի երկրի վրա ազդելու որևէ լծակ, դա լինի, օրինակ, եվրոպական դատանի որոշման տեսքով, դա լինի ինչ-որ ռեզոլյուցիաների տեսքով, բայց Հայաստանը ամեն դեպքում առաջարկներ ընդունելու առումով իրեն միշտ ցուցաբերել է բավականին բաց, ամեն դեպքում նախորդ զեկույցին ընդունել է գրեթե բոլոր 95%-ից ավել առաջարկները, մնում է կատարելուն։ Անարդյունավետության առումով կուզեի նաև նշել, որ առաջարկները շատ հաճախ կրում են ընդհանուր բնույթ և երկիրը վերջնական արդյունքը ցույց տալու հնարավորություն ունի ոչ թե վերջնական արդյունքը ցույց տալ, միջանկյալ ինչ-որ քայլեր ցույց տալ ու այդպես տարիներ շարունակ այդ միջանկյալ քայլերի ցույց տալով պրոգրես ձևացնի, բայց եթե հասարակական կազմակերպություններն էլ քաղաքացիական հասարակությունը երկրի ներսում լինի ավելի վերահսկող վերակատարում ունենա, մեխանիզմը
կլինի արդյունավետ։ Շնորհակալություն, պան Դեմիրյան։ Իհարկե, որպես ՄԱԿ-ի մեխանիզմ, ՄԱԿ-ի բոլոր մեխանիզմները այսպես կոչված փափուկ ուժի մեխանիզմներ են, որտեղ որ պետությանը պարտադրելու մեթոդներ չկան, և այս առումով կարևոր է, որ ինչն է դրական այս մեխանիզմի մեջ, որ հնարավորություն է տալիս 4 տարին 1, 4.5 տարին 1 ֆիքսել իրավիճակը պետությունում, իրականում նաև միջանկյալ զեկույցներ են լինում։ Իսկ հետագայում, թե որքան, եւ պետությունը ստիպված է ինչ-որ պարտավորություններ դասնել իր վրա, որ միջազգային հանրության աչքին ավելի առաջադեմ երևա, քան իրականում կա, եւ այս առումով իհարկե կարևորում եմ, որպեսզի հետագայում հասարակական քաղաքացիական հասարակությունը ետամուտ լինի այդ պարտավորություններին, ինչպես նաև այդ պարտավորությունների ստեղծման մեջ նաև մենք ունենք մեր դերը, քանի որ մենք այլընտրանքային զեկույցներով ոնց որ թե հորդորում ենք մեր պետությանը և միջազգային հանրությանը ուշադրություն դարձնել որոշակի խնդիրների։ Եվ այստեղ իհարկե ես հույս չունեմ, որ միջազգային կառույցները պետք է մեր երկրում ինչ-որ բաներ շտկեն, հա, ես հույս ունեմ, որ մենք կարող ենք այնտեղ գոնե ֆիքսել իրավիճակը և մեր ազդեցությամբ փորձել ինչ-որ բաներ փոխել։ Ինչքանով է դա ստացվում, եթե համեմատենք մեր նախորդ զեկույցից մինչև հիմա անցած ժամանակակատվածը, գոնե ոլորտներում, որոնք որ մենք ենք զբաղվում, ես կասեմ, որ պետությունը ավելի շատ ինչ-որ ձևական քայլեր է դիմում և չի փորձում խնդիրը լուծել, եթե մանրամասնելու հարցեր կլինի հետագայում կանրադառնալ։ Շնորհակալություն, պարոն Սակոն, ցամացեք։ Ուրեմն, երևի թե պետք է սկզբից և հասկանամ, թե ինչու համար է անհրաժեշտ համապարփակ պարբերական այս մեխանիզմի ներդրումը, որովհետև ըստ էության ՄԱԿ-ը ունի բազմաթիվ այլ մեխանիզմներ, կոնվենցիաներ, ուրեմն հռչակագրեր, հա, պայմանագրեր, որոնց պետությունները միանալով կամ վերապահումներով կամ ամբողջությամբ ըստ այդ նույն մեխանիզմով սահմանված ժամկետներում ներկայացնում են վերցրված հանձնառությունների վերաբերյալ զեկույցներ, հա, և իդեպ նաև այդ մյուս մեխանիզմներով էլ հասարակական կազմակերպությունները հնարավորություն ունեն նաև այլընտրանքային զեկույցներ ներկայացնելու, այսինքն թվում էր, թե առաջին հայացքից ինչ է սա առաջարկում այս սրա իմաստը։ Ես ավելի շատ ընկալում եմ, որ համապարփակ պարբերական զեկույցը դա ինքը առաջին անգամ ներդրվում է հենց ՄԱԿ-ի մակարդակով, դա կենթանի գործիք է, մասնակցային գործիք, որը իմի է բերում ընդհանրապես մարդու իրավունքների, ժողովրդավարության բնագավառում այն բոլոր խնդիրները, որոնք գոյություն ունեն, և որոնց և այդ խնդիրների լուսմանը մասնակից է դարձնում ոչ թե ձևական ինչ-որ օրգանների, որոնք քվեարկությամբ, ասենք թե բանաձևեր են ընդունում կամ բան, այլ բոլոր երկրները մասնակցում են բոլոր երկրներում մարդու իրավունքների և ժողովրդավարական հաստատությունների կայացման, հա, այդ գործընթացից։ Այսինքն շատ հետաքրքիր է, որ առաջին անգամ այն ֆորմալ մասնակցային ձև տեսքից տեղափոխվում է դեպի ավելի բովանդակային մասնակցություն, որովհետև այնտեղ օրինակի համար նույն Ադրբեջանը կարող է հարցադրումներ տալ Հայաստան-Ադրբեջանի հետ կապված, այսինքն նույն կարող ասենք, թե ենթադրենք Նիգերիան հարց տա Հայաստանի, այսինքն այստեղ ՄԱԿ-ը ստեղծել է մի մեխանիզմ, որտեղ աշխարհի պետությունները մասնակցում են մեկը մյուսի, հա, երկրներում ունեցած խնդիրների լուծմանը, և այստեղ պետությունը իր ներկայացուցիչներով դեմ առ դեմ, ուրեմն առերես հանդիպում է այդ աշխարհի տարբեր պետությունների, հա, ներկայացուցիչների առջև, և որոշակի իրապես շատ կարևոր է կամավորության հարցը, բայց այդքան մարդու ներկայությամբ, երբ որ դու վերցնում ես կամավոր որոշակի հանձնառություն, ելնելով այն հարցադրումներից, որ կար, դա նաև պատասխանատվության այլ աստիճան է, այսինքն այդ երկրները կարող են ունենալ դիվանագիտական, կարող ես ունենալ, չգիտեմ, տարբեր շահեր կամ ընդհանրապես հակառակ շահեր եւ այլն, բայց այս ֆորմատի, այս հարթակի վրա կարծես թե այդ պայմանականությունները էական դեր չեն սկսում խաղալ, որովհետև շատ ավելի կարևոր է, որովհետև չի կարող այնտեղ հարցեր բարձրացնել, որոնք վերաբերվեն, ասենք թե ենթադրենք զուտ քաղաքական, հա, նպատակահարմարություն, այլ հարցը, որ քաղաքական նպատակահարմարություն զննելով երկիրը կարող է հրաժարվել ընդունելու այդ, ուրեմն, հարցադրումը կամ պարտավորությունը, հա, բայց այնուամենայնիվ սա կենթանի, այսինքն ես կարծում եմ, սա ուրեմն կենթանի մեխանիզմ է, որտեղ որի միջոցով երկրները մասնակցում են մարդու իրավունքների վերաբերվող իրավական ընդհացակարգային կիրառման այդ խնդիրների լուծմանը բոլորը մի բոլորը համատեղ և տարբեր երկրների համար։ Սա շատ կարևոր, ուրեմն, նորույթ է իմ կարծիքով, և դա իհարկե դա նրա մասին դժվար է պատկերացնել, ասենք թե
ընդհանրենք մի 20 տարի առաջ, բայց երևի թե ՄԱԿ-ն էլ մենք իսկ մենք գիտենք, որ միավորած ազգերի կազմակերպությունը որոշակի ճգնաժամային վիճակների մեջ էր գտնվում, որտեղ մեխանիզմները առելևս այն դասական մեխանիզմները կային որոշակի, հա, վերապահումներ դրանց բովանդակային ազդեցության տեսակետից։ Ես այստեղ նաև մյուս կարևոր հանգամանք այդ մասնակցային տեսակետից քաղաքացիական հարկները, քաղաքացիական հասարակության ինստիտուտների լիարժեք մասնակցությունն է, որը միշտ չկար։ Քիչ անց դրան կանրադառնանք, լսենք նաև Հայկուի Հարությունյանի գնահատականը։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ իրականում արդյունավետության տեսանկյունից թեև կամավորության սկզբունքը գործում է, բայց այնուամենայնիվ այն ավելի արդյունավետ մեխանիզմ է հանդիսանում, քան մնացած պայմանագրային ՄԱԿ-ի մեխանիզմները, որովհետև տեսեք, ի տարբերություն պայմանագրային մեխանիզմների, որտեղ պետությունը ներկայացնում է համապատասխան զեկույց, եթե ինքը միացել է այդ պայմանագրին, այստեղ սկզբունքը գործում է անդամ ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար։ Այսինքն ՄԱԿ-ին միանցած լինելու հանգամանքով արդեն դու պարտավորություն այսպես կրում ես ներկայացնել համընդհանուր բարբերական դիտարկման համար զեկույց։ Սա կարծում եմ, որ բավականին այսպես լուրջ արժեցություն է ունենում, եւ երկրորդը արդյունավետության տեսանկյունից կարևոր է նաեւ, որովհետեւ միակ այսպես հարթակն է, որտեղ մարդու իրավունքները ներկայացում են ամբողջական տեսքով, այսինքն կապ չունի խոշտանգում, արտահայտությունություն, ի տարբերություն օրինակ քաղաքական եւ քաղաքացիական դաշնագրի, որտեղ միայն դրան վերաբերելի հատվածն է ներկայացում, այստեղ ամփոփվում է հանուր վիճակը ամբողջական կարգով։ Երրորդ կարևոր հատկանիշ արդյունավետության կարծում եմ, որ պետք է հաշվի առնել, նաև ընթացքի դիտարկումն է, այսինքն թե ինչպեսի առաջընթաց է ապահովել պետությունը, միջանկյալ դիտարկումը կարծում եմ բավականին այսպես նույնիսկ կամավորության դեպքում այսպես վերահսկողական լիազորության իրականացումը լուրջ ազդեցիկ նշանակություն է ունենում տվյալ պետության համար։ Եվ երրորդը, պարոն Սակունցը շշափեց, կարծում եմ, որ այստեղ միակ մարմինն է, որտեղ որ քաղաքացիական հասարակության ինստիտուտները բավականին ներկայացուցիչական մասով են ներկայացված, այսինքն պաշտոնապես քաղաքացիական հասարակության ինստիտուտների ներդրումը այդ փաստերի արձանագրման եւ նաեւ իրականացման նկատմամբ վերահսկողության ապահովման տեսանկյունից բավականին բարձրացված է, այսինքն այն հարթակն է, որտեղ քաղաքացիական հասարակության ինստիտուտների դերը բավականին բարձր կերպով է գնահատված։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ այն իսկապես այսպես եզակին եւ նախադեպային արդյունավետություն ունեցող մեխանիզմ է հանդիսանում, որից բոլոր պետությունները պետք է կարողանան օգտվել, եւ նաեւ քաղաքացիական հասարակության ինստիտուտները։ Շնորհակալություն։ Այնուամենայնիվ այս գործընթացը առաջնորդվում է պետությունների կողմից եւ զգալի տեղ է զբաղեցնում կառավարությունների ներկայացրած ազգային զեկույցը։ Ինչպիսին է պետական գերատեսչության մոտեցումը այս գործընթացին, տվյալ դեպքում ոստիկանության, եւ որքանով է զգում դրա ազդեցությունը։ Շնորհակալություն հարցի համար։ Որպես պետական համակարգի ներկայացուցիչ, մասնավորապես ոստիկանության անունից կարող եմ ասել, որ այս պարբերական դիտարկման գործընթացը բավականին լուրջ եւ արդյունավետ գործընթաց է մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, եւ կարծում եմ յուրաքանչյուր պետական մարմին, այդ թվում նաեւ ոստիկանությունը, ես կոնկրետ ոստիկանության անունից կարող եմ ասել, բայց աշխատելով հենց աշխատանքային խմբի կազմում, ես զգացի այդ լուրջությունը եւ աշխատանքի նկատմամբ այդ լուրջ վերաբերմունքը, որը թույլ տվեց հասկանալ, ես առաջին անգամ եմ այս գործընթացին մասնակցել 2014 թվականի սկզբից աշխատանքային խումբը ձևավորվեց, եւ ես հասկացա մի բան, որ սա երևի թե մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում այն ամբողջական ամփոփ հաշվետվողական մեխանիզմն է, որի ոնց որ նախապատրաստական եւ ներկայացման աշխատանքների ընթացքում յուրաքանչյուր պետական մարմին ձգտում է հնարավորինս լավագույն ձևով ներկայացնել իր կատարած աշխատանքները կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, եւ հաստերեւս ավելի կարեւոր է լավագույնս աշխատելը, քան ներկայացնելը։ Բնականաբար, իսկ ներկայացնելու համար բնականաբար պիտի ունենաս արդեն իսկ կատարված աշխատանք, հնարավոր չէ մի քանի ամսում 4 եւ կես տարվա ընթացքում ինչ որ չկատարված աշխատանքը ներկայացնել որպես դրական, բնականաբար դա բավականին դժվար կլինի, նույնիսկ անհնարին կլինի, բայց համեմատելով 2010 թվականին Հայաստանի վերաբերյալ ներկայացված զեկույցը եւ դրա արդյունքում ներկայացված պետությունների կողմից ներկայացված առաջարկությունների հիման վրա պետության Հայաստանի Հանրապետության կողմից կատարված աշխատանքները, բնականաբար դուք էլ բոլորդ կարող եք ոնց որ համեմատական տանելով արձանագրել
այն շոշափելի առաջընթացը, որը Հայաստանի Հանրապետությունը այնուամենայնիվ արձանագրել է, ինչը չեն կարող, այո, չեն կարող չտեսնել եւ չնշել։ Շնորհակալություն անցալով ձեր խորհրդին, հիմա փորձենք համեմատել, պարոն Դանիելյան, եթե համեմատելու լինենք ազգային զեկույցը 2010 թվականի առաջին դիտարկման եւ ահա այս երկրորդ զեկույցը, ինչպիսի փոփոխություններ եք տեսնում եւ որքանով են դրանք համահունչ մեր գործող իրականությանը ձեր գնահատմամբ։ Գիտեք, եթե անդրադառնանք իրավիճակին, մենք մասնավորապես զբաղվում ենք հոշտանգումների խնդրով, որը որ մշտապես ընդհանգյակի մեջ է, որ այլ պետությունների կողմից բացվում է որպես խնդիր Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ ունենք 2010 թվականին, 2010 թվականին պետությունը խոստանում էր, որ այ մենք պատրաստում ենք օրենքի փոփոխություններ, որովհետև մեր մրգրիական օրենսգրքի եզրույթը չի համապատասխանում ՄԱԿ-ի հոշտանգումների կոնվենցիայի եզրույթին, մենք արդեն նախապատրաստել ենք օրենսդրական փոփոխություններ, եւ այ հիմա հեսա շուտով ամեն ինչ կկարգավորվի, մենք այդ օրենքը կընդունենք եւ կհամապատասխանեցվի։ Եթե նայենք այսօրվա իրավիճակում, մենք կրկին ասում ենք, որ մենք նախապատրաստել ենք օրենսդրական փոփոխություններ եւ հեսա շուտով ամիսներ անց այդ փոփոխությունը կարելի։ 5 տարի անց։ Այո։ Նո, այդ 5 տարի չէ, արդեն մի 20 տարի է ցածա գնում։ Ուղղակի մինչեւ այդ UPR չկար։ Հիմա ինչ վերաբերում է իրական փոփոխություններին, հա, որ պիտի արվեին խոշտանգումների ոլորտում։ Հա, մենք այս ժամանակ ասում ենք, որ խոշտանգումների վերաբերյալ քննություն չի իրականացվում։ Վերջին մի քանի տարվա մեջ, ես որ ասում եմ, ձևական բնույթ է կրում փոփոխությունը, հիմա ասում են, այ առաջ հարուցվում էր մի քանի քրեական գործ, ընդամենը 2-3, իսկ հիմա տասնյակ քրեական գործեր են հարուցվում, բայց որ նայում ես այդ քրեական գործերի վաղճանը ինչա լինում, բոլորը գարծվում են։ Էլի 1-2 նույնիսկ պակասել են ոստիկանները, ովքեր որ դատապարտվում են խոշտանգում կիրառելու համար։ Ավելին ասեմ, այնպեսի, չգիտեմ, զավեշտալի օրինակներս տեսնում, որ ուղղակի զարմանում ես եւ հասկանում ես, որ ոչ միայն քաղաքական կամք չկա, ասենց են ասում, հա, պարկայելու խոշտանգումների դեմ, այլ հակառակը ամբողջ համակարգը կանգնած է խոշտանգողի մեջքին, հա, միա ասենց բաց օրինակ վերեմ։ 2013 թվականի վերջին ունեցանք այդպիսի մի դեպք, երբ որ խոշտանգող ոստիկանը, որ դեմ քրեական գործային հարուցը, իր դիմումի համար աշխատանքից ազատվեց եւ խնդրեց նախաքննության մարմինը, որպեսզի գործը կարճեն։ Ինչու անո ոստիկանության քննչական մարմինը։ Քննչական մարմինը կարճում է գործը իրավիճակի փոփոխության պատճառով։ Հիմնավորումը հետեւյալն է։ Քանի որ նա էլ չի աշխատում ոստիկանությունում, այլ չի կարա մարդ խոշտանգի, եկեք իրան չպատժենք։ Երկու շաբաթ հետո նա վերականգնվում է աշխատանքի։ Ասենք, երբ որ դիմում ես դատախազություն, ասում ես, բա ասենց ո՞նց, իրենք ասում են, դե օրենքը թույլ է տալիս, որպեսզի գործը կարճվի իրավիճակի փոփոխության պատճառով։ Ականհայտ իրավիճակ, հա, եթե օրինակի համար բերեմ ասենց մի իրավիճակ, երբ որ հաշվապահ գողանում է ինչ-որ մեծ գումար, իրան ձերբակալում են, նա դիմումա ներկայացնում, որ ես հիմնարկից դուրս եմ եկել, փող չեմ կարա գողանամ, եկեք գործը կարճեք, ինքան կարճում են, ասում են, լավ, այդ փողն է, որ գողացել ես քեզ լնի, հա, հետո երկու շաբաթ հետո վերականգնում արդ, այնպես բան չենք կարա, չէ՞ պատկերացնեմ, բայց խոշտանգումների այդ իրավիճակում կարանք։ Շնորհակալություն Տիկի Մանանդյան, ձեզ իհարկե պատասխանելու հնարավորություն կտանք հնչեցվածին։ Պարոն Սակունց, դուք եւս զբաղվում եք փակ կամ կիսափակ հաստատություններում մարդու իրավունքների խախտման դեպքերով, մասնավորապես բանակի հետ կապված, այս համատեքստում կխնդրեմ ներկայացնեք ձեր գնահատականը, ինչպիսին էր ազգային զեկույցը 2010 թվականին եւ որքանով է Հայաստանը կատարել իր հանձնառությունները անցած 4.5 տարվա ընթացքում եւ ինչպիսին էր այս զեկույցը։ Ուրեմն, վերստին ես ուղղակի պնդեմ, հա, եւ հաստատեմ պարոն Դանիելյանի խոսքը, չկա իրական փոփոխություն։ Որտեւ տեսեք, եթե վերցնենք օրենսդրական դաշտում ինչ փոփոխություններ են եղել, հա, ընդունվելին ասենք թե նոր օրենքներ, նոր իրավական կարգավորումներ։ Իհարկե նույնիսկ այլ հարց է, թե արդյոք պետք է այդ իրավական կարգավորումները լինեն կառավարության որոշմամբ եւ թե եւ ոչ թե ասենք թե նաեւ օրենքով, կա նաեւ այդպիսի հարցեր, բայց մենք չենք տեսնում ձգտում, որ իրապես խախտված իրավունքի վերականգնման ուղղությամբ, հա, արդյունավետ քննություն լինի։ Բանակը մահացության դեպքերի արդյունավետ քննության տեսակից, տեսեք, կարող են ասել փոփոխություն եղավ, երբ որ քննչական մարմինն է քննչական ծառայությունը ՊՆ-ի հանվեց։ Դա շատ կարևոր ինստիտուցիոնալ խնդիր է, միանշանակ, հա։ Շատ կարևոր է հատուկ քննչական ծառայության ինստիտուտի ձևավորումը, չէ՞, իհարկե կարևոր է։
Այսինքն ստեղծվում են ինչ-որ մարմիններ, չէ՞, կամ կատարվում են կառուցվածքային փոփոխություններ, բովանդակությունը մնում է նույնը։ Եվ ֆունդամենտալ եւ հիմնարար խնդիրը, որի վերաբերյալ եւ նախորդ զեկույցում, եւ այս զեկույցում, եւ ցավոք սրտի նաեւ հաջորդ զեկույցում միջանկյալ զեկույցում կլինի, դա անկախ դատական իշխանության անկախության երաշխիքն, դատավորի անկախության բացակայությունն է։ Այս պարբերական զեկույցի ժամանակ էլ, ուրեմն տիկիններին մասնակցել, ուղղակի հարցը դրվել է Գերմանիայի ներկայացուցիչ կողմից։ Դատարեսեն նախագահի կողմից դատավորների նշանակման եւ հանման պրակտիկան։ Ուղղակի դրվել է, այսինքն արդեն այլ համբերելու տեղ չկա։ Ժողովուրդ ջան, չի կարելի։ Ինչի համար, որտեւ դատավորը իր վճիրը կայացնում է ելնելով ոչ թե օրենսդրության, թե կուստերի, հա, կամ ոչ թե արդարադատության հիման վրա, պրոցեսի հիման վրա, այլ ելնելով նպատակահարմարությունից, որը որոշվում է նախագահական ինստիտուտում կամ հրահանգով։ Ես մի բան հստակ կարող եմ ասել, որ այս պարբերական զեկույցին, այսինքն թղթային, լավ նշվում է, իհարկե փորձ է արվում լավ դեմքով հանդես գալ։ Եվ այդտեղ իհարկե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, որպես գրանտակերներ, մենք թույլ չենք տալիս, որպեսզի այդ լավ դեմքը երևա, հա՞։ Դրա համար ենք մենք այդ դրամաշնորհները ստանում, որպեսզի այդ իրական դեմքը, հա, կոսմետիկ ինչ-որ ձևակերպումներով, հա, չփորձենք քողել, որովհետև դա այնս վատ է լինում եւ քողողներին եւ նաեւ այն մարդկանց, որոնք այդ իրական դեմքի հետ ունեն մեն առնչություն։ Ես հստակ մի բան կարող եմ ասել, որ քաղաքական իշխանության կողմից հստակ չկա քաղաքական կամք, որպեսզի իրավիճակը փոխվի։ Կա միայն մի մեթոդ, հա, ձեռագիր։ Հնարավորինս ցույց տալ մակերևութական, հա, ձևական, որի փոքր քայլեր ակտան, բայց բովանդակային չարվի։ Ինչի համար։ Եվ նաև հենց ոստիկանության կներեք ավարտեմ։ Ոստիկանության ցանկացած բարեփոխում զախողված ալինելու, չնայած ոստիկանությունը կուզենա փոփոխի, քանի դեռ կա քաղաքական հրահանգը ոստիկանությունը կիրառելու քաղաքական եւ քաղաքացիական ուրեմն շարժումների դեմ։ Եվ դեռ որևիցե մեկ չի կարող ակնկալել արդյունքի։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին։ Այսինքն նախագահականի ինստիտուցիոնալ բան, եթե ներքին գործերի հրամանատարը ոստիկանության զորքերն է, նշանակում է հանրապետության նախագահի կողմից, ինքը նույն ստատուսն ունի, ոնց որ նույն կարգավիճակը, ոնց որ ոստիկանապետը։ Վերջ։ Գլխավոր շտաբի պետը, որը նշանակում է հանրապետության նախագահի կողմից, պարտավոր պարտականություն ունի զինվորական ծառայության կազմակերպման, զորակոչի, կարգապահության, եւ ինչպես ասենք, թե պաշտպանության նախարարն էլ, որը նշանակում էլի նախագահի կողմից, նաև պաշտպանության բնակավայրում քաղաքականության մշակման համար, հա, ըստ էության երկուսն էլ մեկը չեն կարող իրավիճակը փոխել, որտեղ երկուսն նույն մարդն են։ Մեկը այլանդակա իրան պահում, այն մեկ ուզում է լավ լինի, բայց այն մյուս այլանդակը չի թողում, որ մեկը լավ լինի։ Այսինքն, եթե նույնիսկ ուզենա այլ, հա, ես անմեղության կախավարկացի ձելնելով եմ ես ասում, որ ձգտումներն ու իրական հնարավորությունները, հա, եւ սա գտնի նախագահական նստավայրում, որը թույլ են տալիս նույնիսկ եմ կրկնում հենց այդ նույն պետական ապարատի այն մարդիկ, որոնք մտահոգված են, բայց ի վիճակի չեն, եւ ես փոչ եմ անում, հա, հենց հիմա եմ փոչանում անանուն վերջիրադարձությունը, որ այլևս չպետք է համբերեն այդ անարդարություններին եւ այդ նվաստացուցիչ վերաբերմունքին, որ պրոֆեսիոնալ իրանց ձգտումները հնարավոր չի իրականացնել այդ սահմանափակումների տիրույթում, հա, այսինքն արդեն ժամանակն է, որ ընդվզեն նաեւ պետական ապարատի աշխատողները անարդարությունների դեմ։ Այլ տարբերակ չկա, որտեղ մենք սահմանափակ ռեսուրսներով այս անում ենք, այն ինչ որ սա է հնարավոր։ Դա ինձ ավելի իվիճակի չեն կանելու։ Բարձր շնորհակալություն, պարոն Սակունց, դուք ձեր խոսքում հիշատակեցիք մի քանի ինստիտուցիոնալ փոփոխություններ, որոնք նշեցիք շատ կարևոր են, հատուկ քնչական մարմնի ստեղծումը եւ քնչական կոմիտեի ստեղծումը, բայց միևնույն ժամանակ նշեցիք, որ այսօր կարևոր խնդիրը դարձյալ ինստիտուցիոնալ համակարգի թերությունն է, երբ դատավորները նշանակվում են նախագահի կողմից եւ այլն, որպես օրինակ բերեցիք։ Տիկին Հարությունյան, այս դեպքում որն է բանաձևը, որն է մեզ այսօր առաջնահերթ կարևորություն են մեզ համար ներկայացնում ինստիտուցիոնալ փոփոխությունները, թե այնուամենայնիվ պարոն Սակունցի նշած քաղաքական կամքը Հայաստանում մարդու իրավունքների վիճակը բարելավելու համար։ Կարծում եմ, որ պարոն Սակունցի ասվածը եւ հենց պարոն Սակունցի նկատի ուներ ինստիտուցիոնալ փոփոխություն ասելով, հենց այդ կամքի դրսեւորում, այսինքն այս բարակային դրանց տարանջատումը, կարծում եմ, այդքան էլ նպատակահարմար չի, եւ օրենսդրական կամ իրավական փոփոխությունները նույնիսկ այն դեպքում եւ ձևականորեն արձանագրում են, հենց դրա մասին եմ վկայում, որ դրանք չեն հանգեցնում իրական
կամքապահության, որովհետև բացակայում է հենց իրականում իրականացման կամքը։ Այս պարագայում, եթե օրինակ համեմատենք նույն դատական համակարգի վերաբերյալ ներկայացված տեղեկատվությունը 10 թվականի եւ 15 թվականի մասով, ասեմ, որ օրինակ 10 թվականին դատական համակարգի եւ արդար դատականության իրավունք ներկայացվում էր հիմնավորապես 2008 թվականին մարտի 1-ի դեպքերի ցուցադրմամբ, այսինքն դրանց միջոցով ցույց էր տրվում, թե ինչպիսին արդար դատականության վիճակը եւ դատական համակարգի անկախությունը ինչպես է երաշխավորված։ Ցավոք սրտի, նույնիսկ այն պարագայում, երբ մենք կրկին արձանագրեցինք Քաղաքացիական հասարակության կողմից ներկայացված զեկույցում, որ մարտի 1-ի դեպքերով քննության, այսպես արդարացիության մասը մնաց չբավարարված, համակարգային խնդիրների մասով եւս արձանագրվեցին այն նույն խնդիրները, որոնք գոյություն ունեին 10 թվականին, այսինքն եւ պարզակունցի նշած դատավորների նշանակման մեխանիզմը մնաց անփոփոխ, եւ մնացած օրինակ դատավորների նկատմամբ կարգապահական պատասխանատվության ենթարկելու իրավական կարգավորումները, դատավորների կողմից որոշումների կայացմանը ներքին չգրված կանոններով գործունեցող ճնշման այլ մեխանիզմների կիրառումը շարունակական բնույթ են կրվում, եւ այս պարագայում տարանջատել քաղաքական կամքն է, թե ինստիտուցիոնալ համակարգի բացակայությունը, կարծում եմ նպատակարմար չէ, դրանք երկուսը գործում են միասին։ Եվ նույնիսկ այն պարագայում, երբ զեկույցում պետության կողմից ներկայացվեց, որ օրինակ դատական օրենսգրքում իրականացված փոփոխություններով երաշխիքներ են ձևավորվել դատավորների անկախության համար, ձևավորել է արդարադատության ակադեմիա, որը որակական մասով ապահովելու է դատավորների ավելի բարձր պատրաստվածությունը, դրանք, ինչպես մենք տեսնում ենք իրականությունում, երաշխիք չեն հանդիսանում քաղաքացիների կողմից դատական համակարգը որպես անկախ եւ իրենց պաշտպանվածություն արդարադատական իրավունքի տեսանկյունից գնահատելու համար, ցավոք սրտի։ Շնորհակալություն, պարոն Մադոյան, եթե թույլ կտաք մինչ ձեզ խոսք տալը, լսենք Տիկին Մանանջյանի պատասխանը հնչեցված մտահոգություններին։ Այ դուք խոսեցիք, լավատեսական գույներով ներկայացրեցիք, որ առաջընթացը ակնառու է, բայց ինչպես տեսանք, հնչեցին հակառակ տեսակետներ ձեր պատասխանը։ Գիտեք, ես ուղղակի մի բան կասեմ, որ ցանկացած երկրում հասարակական սեկտորը կոչված է քննադատելու իշխանությանը եւ վերհանելու են բոլոր խնդիրները, որոնք առկա են, եւ դա շատ բնական է եւ լավ է, որ պետական համակարգը ինքը կարող է այդպես հայլայն տեսքով տեսնել իր թերի եւ իր թույլ կողմերը եւ աշխատել դրա վրա։ Իհարկե ասել, որ ես ոստիկանության անունից կարող եմ խոսել, ասել, որ ոստիկանությունը ամեն ինչ չի անում հենց, այսինքն ոստիկանությունը չի անում որևէ բան ուղղակի ձևական ցույց տալու համար, կամ ինչ-որ ՄԱԿ-ի կամ ԵԽՄ ինչ-որ հարթակներից գեղեցիկ խոսքերով ներկայացնելու համար, հավատացեք, դա այդպես չէ։ Ոստիկանության վերջին տարիներին որթե գրած քաղաքականությունը բարեփոխումների առումով միտված է հենց հասարակություն ոստիկանություն մերձեցմանը եւ մարդու իրավունքների պաշտպանության, հանցավորության, իրավախախտումների դեմ պայքար իրականացնելիս ավելի արդյունավետ եւ ավելի գործուն մեխանիզմներ ստեղծելուն։ Ինչ վերաբերում է խոշտանգումների դեպքերի ոչ արդարացի քննությանը, կամ չգիտեմ, այնտեղ նշված ինչ-որ կոնկրետ դեպքեր, ես ի պաշտոնե չեմ կարող կոնկրետ դեպքի մասով ինչ-որ արձագանք այս պահին հնչեցնել, որովհետև յուրաքանչյուր դեպք մանրամասն են ուսումնասիրվում եւ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով քննության է ենթարկվում, իսկ կասկածի տակ դնելով կոնկրետ արդարադատության իրականացումը կոնկրետ որևէ գործով, դա փաստաբանի կամ հակառակ կողմի իրավունքներ եւ ընդհատելու համար, եթե կարելի է, այդ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից բարբերաբար ներկայացվում են զեկույցներ, եւ այդ զեկույցներում փաստերով ներկայացվում են կոնկրետ դեպքեր։ Հետաքրքիրը, որքանով են այդ զեկույցներում ներկայացված փաստերը հիմք ընդունվում եւ դրանց հիման վրա համապատասխան գործընթացներ սկսվում։ Այո, հավատացեք, արձագանքը կա։ Ոստիկանությունը ցանկացած հասարակական կազմակերպության կողմից բարձրացված խնդրին ամենայն լրջությամբ եւ ամենայն կարեւորությամբ քննության է առնում այդ հարցը, որը բարձրացվում է հասարակական միավորման կողմից, եւ որևէ հարցադրում կամ որևէ խնդիր, որը ներկայացվում է հասարակության կողմից, աչքաթող չի արվում, եթե դա իհարկե վերաբերում է ոստիկանության գործունեության շրջանակներին։ Պարոն Դանիելյան, հա, թե վարձագանքեմ, իհարկե չեք ուզում կոնկրետ դեպքերով, որտեղ պատրաստված չեք լինել, եկեք խոսենք վիճակագրությամբ։
Ըստ ձեզ քանի ոստիկան է այսօր պատիժգրում խոշտանգումների համար? Զրո։ Ուրեմն բացատրեմ ինչի։ Որովհետև Չէ, դուք հիմա կասեք, որ կոնկրետ այդ հոդվածը մենք չունենք քրեական օրենսգրքում համապատասխան երևույթի համար, չէ, դրա համար չեմ, այդ չեմ ասում։ Պիտի ասեմ, որ բոլոր ոստիկանները, ովքեր որ դատապարտվել են խոշտանգումների համար, բոլոր ասում ենք, որ բացրեմ ասում, հա, 1-2 հոգի են լինում տարեկան, անպայման ազատվում են համաներմամբ։ Այսօրվա դրությամբ մենք որևէ ոստիկան երբևիցե չենք ունեցել ոստիկան, համարյա թե որ մի կես տարուց ավել գտնվի քրեական հիմնարկում խոշտանգումների համար։ Արդյոք սա փաստ չի, որ ես չեմ ըղադրում ոստիկանությանը մենակ է սրա մեջ, բայց արդյոք դա փաստ չի, որ ցանկություն չկա պայքարել խոշտանգումների դեմ։ Ես կներեք, պատմիկի կարգով ամեն համ նաև շاؤنակեմ։ Ոստիկանության պարոն Մադրանի դիտումը, ոստիկանության աշխատակցի կողմից քաղաքացու նկատմամբ քերորեն պատժելի արար կատարելու համար քննության, հա, որը տեղափոխում է քնչական մարմին, եւ դա ըստ էության ես միանշանակ ձեզ ասեմ, դա քաղաքական հսկողության խնդիր է, որտեւ քաղաքական իշխանության համար շատ կարեւոր է, որ իր շահը պաշտպանող ներկայացուցիչը չպատժվի սա մասին։ Բայց ես ուրիշ հարց կտամ։ Ոստիկանությունը շատ հստակ հղում կարող է կատարել, որ քանի դեռ դատարանի կողմից ուժի մեջ ուտած վճռով մարդը չի ճանաչվում մեղավոր, ինքը լրիվ արդար է, բայց գիտեք, երբ որ Աշոտ Կարապետյանի վերաբերյալ եվրոպական դատարանը ունի հստակ, հա, հետ կապված Գրիշա Վիրաբյանի գործով, ուղղակի այդ մարդու անունը նշվում է, որ այդ մարդը կատարել է SSSS գործողության եվրոպական դատարանը գտել է, որ Գրիշա Վիրաբյանի իրավունքները խախտված են։ Հիմա կամ բանը Խալափյան Վահանի հետ կապված դեպքը։ Սամվել Տոնոյանը, որը քրեական բաժնի գծով, քրեական գծով օպեր գծով տեղակալներ, քրեական Չարենցավանի ոստիկանության բաժնի պետի տեղակալը, գործով անցնում էր որպես ՎԿ-ա, հա, առնվազն գոնե ՎԿ-ա, եւ իր հսկողության տակ գտնող անձը դատապարտից 8 տարի ազատազրկման Խալափյանի, հա, մահվան հետ կապված հարցով։ Նման մարդուն հետո որոշ ժամանակ հետո նշանակել Չայնցավանի ոստիկանության բաժնի պետ, ինքը անպայման չի հղում կատարել արդարադատության որոշումներին։ Կա արդյոք ձգտում նման կադրերից որոնց նկատմամբ հասարակության մոտ կա կասկածներ առնվազն, կամ անվստահություն, կամ պատկերացում, որ ինքը չի կարող ինչպես ոստիկանապետն է ասում մսագործները գործ չունեն համակարգում, որպես մսագործ լինի, շահունակի նրանց պաշտոնավորումը։ Այստեղ հարցը կամ պետք է ասել, ոստիկանապետի լիազորությունից դուրս է ինքը չի կարող դա լուծի հարցը, կամ էլ ուրեմն եթե իր լիազորությունների ներքո, ուրեմն պետք է լուծվի այդ հարցը։ Այսինքն նման կադրային քաղաքականությունը նույնպես հանդիսանում է կարևոր ցուցանիշը, այսկապես ոստիկանություն քաղաքացի հարաբերությունների բնագավառում վստահության ձևավորման եւ նաեւ վստահության այն մտահոգության ձևավորման կարծիքի, որ իրապես կա ցգտում, կա ցանկություն վիճակը փոխելու։ Մենք այս ձևի առանցին դեպքեր այդ ակնառու դեպքերից բացի կա առանցին նաեւ կոնկրետ, ասենք թե միջին օղակի պաշտոնատար անձանց հետ կապված բազմաթիվ ինֆորմացիաներ, հա, երբ որ նույն անձի կողմից կարող են ցարողական քննության արդյունքում ֆիքսվել, որ նա ինքը խախտում թույլատրել, նկատողություն տրվի, բայց ասի քանի առաջ անգամ նկատող, քանի որ առաջ անգամ նման դեպքում առնչվում նկատողություն չեն տալիս, ու նա որոշ ժամանակ հետո պաշտոնը բարձրացումա լինում։ Ախր այս պաշտոնը առաջ խաղացման, խրախուսման, այս սա պետք է հասկանալի լինի, ասել այս ճիշտ ծառայությունների համար։ Մենք հարցերը, եւ որ բարձրացնում ենք, շատ ճիշտ եք ասում, շատ կարևոր է քաղաքացիական հասարակության հետ աշխատելը։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ քայլերը կա, բայց բովանդակային տեսակետից մենք չենք ուզենա, որ զուտ ֆորմալ լինի։ Մենք ուզենայինք, որ այս հարցերի պատասխանները ունենային գործողությունների ձևով։ Եվ հուսանք այս նաև վերադառնանք մեր թեմային, հա, այս դիտարկման գործընթացը կարող է լինել նաև եւս մեկ լծակ դրան հասնելու համար։ Պարոն Մադոյան, ներկայացված էր 13 հա ոլորտներում մարդու իրավունքների հետ կապված հարցերը, կուզենայի, որ անդրադառնայինք սոցիալական իրավունքների խնդրին, ձեր կարծիքով ինչպիսին է վիճակը ներկայումս այդ առումով Հայաստանում, եւ ինչպիսին է, եթե դարձյալ համեմատենք ազգային զեկույցը եւ քաղաք հասարակ ության ներկայացած զեկույցը, վիհը շատ է մեծ։ Տնտեսական, սոցիալական, մշակութային իրավունքներում էլ խնդիրները բազմաթիվ են,
երևի քանակով հավասար են քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների չափ։ Միգուցե ավելի շատ կարողել են, մենք այն խմբին ավելի շատ ենք ուշադրություն դարձնում, որովհետեւ դրանք գիտակցում ենք, որ ավելի ուժեղ են ազդում երկրի ընդհանուր զարգացման վրա, բայց այս ոլորտում էլ կան խնդիրներ, սկսած մարդկանց առողջության իրավունքից, այսինքն առողջապահական ծառայությունների հասանելիության իրավունքից, որը շատ հաճախ օջնդոտվում է ոչ թե ռեսուրսների պակասից, որտեղ բոլորս էլ գիտակցում ենք, որ երկիրը սահմանափակ ռեսուրսներ ունի եւ մեր զեկույցը գրելուց չենք բողոքում, թե ինչի ինչ որ թանկարժեք ծառայություններ չկա, այլ ավելի շատ նշում ենք անհավասարությունը, խտրականությունը, ընդ որում ոչ միայն առողջապահական համակարգում, այլ ընդհանրապես թե աշխատատեղերում, թե կրթական համակարգում խնդիրները շատ են եւ եթե դիտարկենք նախորդ 4 տարիների դինամիկա նկատելի է ձեզ համար, թե ճիշտն ասած մի քիչ դժվար է այդ հարցին պատասխանել, որովհետեւ առաջի զեկույցում սոցիալական տնտեսական իրավունքներին առնչվող առաջարկների քանակը եղել ավելի քիչ եւ հասարակական կազմակերպություններն էլ այն ժամանակ համեմատաբար ավելի քիչ են ուշադրություն դարձրել քաղաքական իրավիճակը 2008 թվականը ընդամենը 2 տարի առաջ էր կատարվել եւ ավելի մեծ ակցենտը դրվում էր այդ խնդիրների վրա, չնայած որոշ խնդիրներ կան, որոնք կրկնվել են եւ դինամիկա այդպիսին էլի հաստատքերի մշակման փուլում ենք, ինչ որ հայեցակարգերի ընդունման, կոմիտեների ստեղծման փուլում ենք, բայց կոնկրետ քայլեր, որ օրինակ օրենք կա, ընդունեք։ Այդ օրենքը չի ընդունվել դեռ։ Օրինակ խոսքը գնում է ընտանեկան բռնության մասին օրենքը, որը առաջարկում է Հայաստանին ընդունել, Հայաստանը գիտակցում է խնդիրը, ամեն դեպքում խոսքերով դա ասում է, որ խնդիրը գիտակցում է, ընդունվում է, քայլեր ձեռնարկվում են, բայց աշխարհում ապացուցված ամենաարդյունավետ միջոց ընտանեկան բռնությունը ոչ միայն պատժելու համար, հա, այլ նաև ավելի կարևորը կանխարգելու համար, այդ գործիքը մեր երկիրը դեռ չունի։ 2013-ին փաստորեն մերժվեց այդ օրինագիծը եւ ես կուզենայի, եթե ունեք օրինակներ նման այս անցած տարիների ընթացքում օրենսդրական փոփոխությունների հետ կապված, կարող եք հիշատակել, որոնք են, որոնք ակնհայտորեն անհրաժեշտ էին մեզ, սակայն ինչ-ինչ պատճառներով մերժվել են։ Ցավոք սրտի սոցիալական իրավունքների պաշտպանության դաշտում օրենսդրական փոփոխություններ, որոնք ազդեցություն են ունեցել իրական վիճակի փոփոխության վրա, չեն իրականացվել։ Եվ ասեմ ավելին, քանի որ ընդունված էր այդպես, որ սոցիալական իրավունքների պաշտպանությունը սովորաբար դիտարկում եւ չափվում էր տվյալ պետության տնտեսական բազայի հիման վրա, կարծես թե մի տեսակ պետությունները եւս մոտեցումների առումով ուշադրության նույն կենտրոնացվածություն ունեին իր քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների մասով, բայց իրախություն մեզ եւ բոլոր երկրների համար մոտեցումները հիմա արդեն փոխվել են, այսինքն սոցիալական իրավունքների պաշտպանության երաշխիքների կարևորությունը չի դիտարկվում ավելի պակաս կամ նվազ, քան քաղաքական եւ քաղաքացիական, եւ այս պարագայում արդեն արդարացումը պայմանավորված տվյալ պետության տնտեսական բազայով արդեն ընդունելի համարվել չի կարող։ Ասեմ, օրինակ, սոցիալական իրավունքների ոլորտից կրթության հետ կապված խնդիրները, որոնք այդպես էլ կարծում եմ, որ չմնացին չլուծված, առավել եւս հատուկ կարիքներ ունեցող երեխաների կրթության հետ կապված հարցերը, հաստատությունները, դրանց գործունեության վերաբերյալ գոյություն ունեցող չափանիշների փոփոխություններ որևէ ձևով չարձանագրվեցին։ Հանրային կրթության ոլորտում ճիշտ է, ընդգրկված ռեֆորմների միջոցով կարծես թե որակական առումով փորձ է արվում փոփոխությունների, բայց կրթության պրոցեսի կազմակերպման գործընթացը կարծում եմ, որ ընդգրկուն եւ այսպես կրթական նվազագույն պահանջներին չի համապատասխանում։ Մասնավոր դպրոցների գործունեությունը այսօր շատ երեխաների համար կրթության իրավունքի խախտման հիմք է հանդիսանում եւ մենք ունեցել ենք տվյալ տեսակի գործեր առողջության պահպանության հետ կապված, այսինքն առողջության իրավունքի եւ ընդհանրակարգային եւ արդեն հենց բուն նյութական իրավունքով պայմանավորված խախտումների եւ խնդիրների քանակը կարծես թե տարեց տարի ավելանում է, բայց ցավոք սրտի, օրինակ, նույն առողջապահության ոլորտում մենք չունենք առողջապահության ոլորտի այն ստանդարտները օրենսգրական մակարդակով ամրագրված, որպեսզի քաղաքացու համար ծառայության որակական մասը կանխատեսելի լինի, չեմ ասում դրա գնային մասը, եւ որպեսզի նա կարողանա իրեն հասցված վնասի պատճառ
հասարակայում ողջամիտ եւ ակնկալիքի տեսանկյունից արդարացված լինել։ Ցավոք սրտի այդ բնակավարում թերևս ամենա այսպես վատ վիճակն է, եթե արձանագրենք որպես վիճակ, պետք է ասել, որ ոչ միայն բարելավում չի նկատվել այլ ընդհակառակը, քանի որ նաև կյանքը թանկանում է եւ որակական առումով ազգային զեկույցում կարծեք թե գնահատականները տրամագծորեն այլ էին ձեր ներկայացրածից այդ մասով։ Հա, նախ առաջինը շատ կարևոր է, թե ում կողմից է ներկայացվում եւ ինչ է ներկայացվում։ Ասեմ, որ ես ճանոթ եմ եւ այնտեղ հիմնականում ներկայացվում է ՄԱԿ-ի Միացյալ Ազգերի Միացյալ USAID-ի կողմից իրականացված բարեփոխումների շրջանակում առողջության ոլորտի հետ կապված սոցիալական ապահովության փաթեթի եւ դրան ուղղված նախաձեռնությունների մասով, բայց դրանք միայն ներկայացվել են նույնիսկ այս պարագայում փաստաթղթային տարբերակով։ Այսինքն չի արձանագրվել, որ վիճակի առումով զուտ փաստացի մենք ունենք եւ արձանագրում ենք հաջողություն կամ առաջընթաց։ Զուտ փաստաթղթային առումով նշված է, որ իրականացվել է այս ծրագիրը, որից ակնկալվում է վիճակի փոփոխություն եւ բարեվարում։ Եվ շատ մի շատ արագ եւ կարճ արձագանք նախորդ ոստիկանության եւ բուն խոշտանգումների հետ կապված շատ հետաքրքիր նաեւ ինստիտուցիոնալ մոտեցումը ցույց տրվող մի հետաքրքիր փաստ եմ ուզում ներկայացնեմ։ Ասեմ, որ հատուկ քնչական ծառայության մեջ ձևավորվել եւ ներկայացվում է որպես փոփոխություն մարդու եւ խոշտանգումների անձի դեմ խոշտանգումների դեմ պայքարով զբաղվող հատուկ ստորաբաժանում, հատուկ քնչական կոմիտեն ձևավորել է այդպիսի ստորաբաժանում։ Եվ հետաքրքիր է, որ բայց օրենսդրական բազան դրանց գործունեության համար չկա։ Այսինքն խոշտանգում եզրույթը քանի որ չկա, հետեւաբար այդ տեսակի կառույցի կամ ստորաբաժանման գործունեությունը արդեն ի սկզբանե մի փոքր տարակուսանքի առաջացնում, ինչ բազայի հիման վրա են աշխատելու։ Եվ երկրորդը, մենք հարցում էինք արել, ես ուղղակի կոնկրետ թիվը հիմա չեմ կարող նշել, բայց խնդրել էինք ներկայացնել կարգապահական պատասխանատվության ենթարկված ոստիկանների քանակը ընդհանուր եւ արդեն առանձին-առանձին թե որ տեսակի արարքի համար քանի ոստիկան է ենթարկվել կարգապահական պատասխանատվության։ Հետաքրքիր էր, որ մեր նշումը չէր, բայց ոստիկանությունը այդպես արձանագրել ու տվել էր ցանկ, որտեղ նշված էր նաեւ երրորդ անձանց նկատմամբ ուշ բռնություն գործադրելը եւ քանակ, թե քանի ոստիկան է այդ հիմքով ենթարկվել կարգապահական պատասխանատվության։ Բռնություն ինքը որպես երևույթ քրեական օրենսգրքով արդեն պատժելի արարք է։ Եվ այստեղ հարցը, եթե դուք արձանագրում եք, որ բռնության համար այլ անձի նկատմամբ ֆիզիկական ուժի գործադրման համար ոստիկանը ենթարկվում է կարգապահական պատասխանատվության, ուր են այն քրեական գործերը, որոնք պիտի հարուցվեին, եւ քնչական կոմիտեն իր այդ ստորաբաժանման պիտի նախաձեռներ դրանց արդյունավետ քննությունը։ Այս տեսակի հարցերն են, որ կարծում եմ, որ համակարգի ընդհանուր պատկերը ավելի այսպես բավականին նուրբ ընդգծված տարբերակով ցույց են տալիս։ Շնորհակալություն։ Համեցեք։ Խնդիրը հետեւյալն է։ Հատուկ քնչական ծառայությունը շատ լավ է, որ ատանձին կարույց է, որ պետք է քննի գործերը ոստիկանների դեմ, որ ոստիկանները իրանք իրենց դեմ գործեր չքննեն համապատասխան արդյունքով, բայց այդ կարույցը չունի օպերատիվ ծառայություն։ Ինչա նշանակում, գործերը նախապատրաստում, հասկնական փուլում, էլի կատարվում է ոստիկանությունում։ Եվ ոստիկանությունը ինչ նյութեր ներկայացնի, այնպես էլ կարողանա քննություն անել։ Համապատասխանաբար այդ գործերը գտնվում են համապատասխան վայրում, բայց ոչ հատուկ քնչական ծառայությունում։ Տիկին Մանանջյան, համեցեք։ Ճիշտ ասած, վերջին մեջբերման հետ կապված կուզենայի ուղղակի նշել, որ ոստիկանության նյութերով բնականաբար նախաքնություն իրականացնող որևէ մարմին չի բավարարվում եւ նա ունի գործում եւ բոլոր լեզակները համապատասխան հանձնարարականներ տալ եւ ճշտումներ կատարել, համապատասխան հարցումներ կամ հարցակնություն եւ փորձակնություններ իրականացնել, այնպես որ դա այդքան էլ այդպես չի, որ ոստիկանության փոխանցած նյութերի հիման վրա պիտի ամբողջությամբ նախաքնությունը որոշվի, նախաքնության ընթացքը որոշվի։ Ուղղակի ես կուզենայի այսպես շատ արագ ասել, որ գիտեք, մենք խնդիրներ մեր երկրում բնականաբար շատ ունենք, մենք բազմաթիվ են խնդիրները եւ իրավական համակարգում ունենք դեռևս շատ քայլեր առաջ գնալու համար եւ արդարադատության ոլորտում եւ սոցիալական եւ մյուս մնացածա ոլորտներում, բայց մի շատ պարզ բան է բոլորիս պետք, հա, կամք եւ լավատեսություն, որ մենք պիտի հասնենք եւ այդ բոլոր նպատակները իրականացնենք եւ մասնավորապես մարդու իրավունքների ոլորտում բոլոր խնդիրները փորձենք աստիճանաբար լուծել։ Ուղղակի հասարակական կազմակերպությունները իրենց, չասեմ, իրենց գործն է քննադատել եւ
խոսել միայն բացասական երևույթների մասին, որտեղ որևէ պետություն, որը ունի ոստիկանություն, հնարավոր չէ չարձանագրել որևէ բացասական որ գործընթացներ կոնկրետ ոստիկանության կողմից իրական։ Այսինքն դա բնական ինչ-որ process է, որ ժամանակի ընթացքում բնականաբար այդ դրական զարգացումները արդեն ապրել է մեր ոստիկանությունը եւ հենց այդ ուղու վրա է եւ չարձանագրել այդ դրականը մի տեսակ ուղակի գիտեք, ոչ թե ես ուզում եմ, որ դուք բոլորդ շատ լավատես լինեք եւ ինչ-որ, չգիտեմ, աչք փակեք թերությունների վրա, ոչ, բայց նաեւ պետք է տեսնել դրականը։ Դատելով այն հանգամանքից, որ մեր 4 բանախոսները միաժամանակ ուզում են ձեզ հակադարձել, այդ դրականը տեսանելի չէ։ Ասեմ, տարիներ համեմատած մեր ոստիկանության առօրյա կյանքում դառնա շատ ավելի կիրթ խոսող, օգնող, նույնիսկ պահին կարող է տեսնել մի խնդիր ունես, մոտենան քեզ օգնեն, այն փողոցում քալող պատրուլը, բայց խոսքը դրա մասին չի գնում։ Էլի խոսում ենք, որ ֆասադը, հա, սիրում սարքել ենք, թղթերը սիրում գրած, հա, բայց իրականում որ պետքա մարդկանց կյանքի որակի, հա, իմ կյանքի որակի վրա որոշակի բարեհամբույր ոստիկանը ազդում է առօրյա կյանքից մեջ, հա, բայց ընդհանուր երկրի զարգացման, ընդհանուր իրավիճակի փոփոխության համար այդ ֆասադը քիչ է փոխել։ Ես կարող եմ դարձնել քիչ է փոխվել, բայց փոխվել է դուք ամենը։ Չէ, այդ փոխվելը, ասեմ, քիչ է միայն դա փոխել։ Եթե դուք չտեսնեք, ուղղակի պետք է հաուսակունց ներողություն եմ խնդրում, եթե դուք ֆորմաս ասեմ, ուղղակի որ իմանաք, ոստիկանությունը լավ է արել, որ տեսախցիկները դրել է մեն մտքերի եւ այլն, բայց դրա բանը ժապավենի պահման տևողությունն է, մեկ օրից ավել չի։ Այսինքն հիմա տեսեք, անձը շատ կարևոր բան է, ասենք թե որ տեղադրվիլա տեսախցիկները միջանցքում եւ այլն ոստիկան։ Մեր ոչ բոլոր տեղերում։ Բայց ոչ բոլոր տեղերում, հարցը մեր մոտ։ Բայց գիտեք ոնց է, այդ տեխնիկական միջոցի պարամետրը պետք է մի քիչ լայն լինի, արդյոք գոնե 1 ամիս, հա, պահպանվի հիշողությունը։ Ընդամենը մի խնդիր, այսինքն հիմա որպես քան կարող է ներկայացվի կատարվելա, որը ճիշտ է։ Բայց բովանդակային տեսակից ազդեցություն չունի, որտե եթե հանդրեն, եթե մարդուն ապօրինի բերել են ոստիկանության բաժին եւ նա այդ տեսակ, ոչ եւ բաժինը նա թե չի պատպանում այդ տեսանյութի։ Այսինքն ես առաջ տեսեք, համենենք նշում, բայց երբ որ պրակտիկապես տեսնում ենք մոմավառությունը մարդու զման եւ սկզբից չեն թողնում, եւ չես հասկանում թե ինչի։ Հետո ասում են դե լավ թողնում ենք։ Ու ինձ համար հասկանալի չի, եթե չեն թողնում, ընդհանրապես չի թողնում եւ ներկայացումը հիմնավոր պատճառ։ Իսկ եթե թողնվում է, ապա դեպքում նույնպես պետք է հիմնավոր լինի։ Այսինքն այս գիտեք ոնց է, իրավական պետության դա ձևական բառ չի, ձևական կանխատեսելիությունը վարքագծի եւ իրավական կանխատեսելիությունը ամենից կարևոր վստահության բաներից մեկն է։ Եթե մեզ համար վստահելի լինի պահվածքը ոստիկանության, որ այս վիճակում էս պետք է լինի, այս վիճակում էս եւ պետք է լինի, եւ դա պետք է լինի անխտ ոչ խտրական կիրառման ձևով, ես ես վստահեցնում եմ շատ կար, մի քես տարվա ընթացքում մի 10 անգամ հաստատ վստահություն մեծանալու է։ 10 անգամ։ Շնորհակալություն, մեզ քիչ ժամանակ է մնում, դուք քիչ առաջ ձեր խոսքում նշեցիք, որ քաղաքացիական հասարակության կազմակերպություններին հաճախ մեղադրում են, որ դուք վատ դեմքով եք ներկայացնում, այսինքն գրանտակերության եւ այլնի մեջ, եթե կարելի է շարունակելով այդ միտքը, արդյոք քաղ հասարակության կազմակերպությունների ներկայացրած զեկույցում որոշ պարամետրերով որոշ իրավունքների հետ կապված գույները մի փոքր ավելի խտացված չեն, քան մեր իրականությունում է։ Մասնավորապես խտրականության հետ կապված խղճի, մտքի, կրոնի ազատության եւ այլն։ Ես պարզապես այս հարցը հնչեցնում եմ հաշվի առնելով, որ պատասխանող կողմը այսօր միայն Տիկին Մալանդյանն է, փոքրինչ փորձեմ աջակցել, համեցեք։ Բոլորի հարցի փոխան չի կարա պատասխանի հաստատ այդ հարցը։ Դրա համար նաեւ հակնդեմ հայց եմ ունեցել։ Ես ասեմ նախ ի սկզբանե այդ կարծիքի եւ ներկայացված տեսակետի հետ իմ անհամաձայնությունը չեմ հայտնի, բայց ասեմ, արբերական դիտարկման գործընթացը պետության վրա պարտավորություն որպես այդպեսին դնում է նաև մինչև զեկույց ներկայացնելը քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ լայնածավալ քննարկումների իրականացման պահանջ։ Այսինքն այս պարագայում ոչ թե քաղաքացիական հասարակության ինստիտուտներն են այդպես իրանց գրանտների հաշվին փորձում ընդդիմություն ձևավորել, այլ պետությունը ինքը ի սկզբանե մեկուսացնում է, եթե նույն ոստիկանությունը մեզ գոյություն ունեցող կոալիցիոն խմբին, ով ներկայացրել է զեկույցը անհատ կազմակերպություններից
ու տվյալները բաց ներկայացված են կայքում, որից օգտվում է նաև կառավարությունը, հրավիրեր գոնե մեկ անգամ քննարկման, ձեկույցի են նախագիծը, որը պիտի ներկայացվեր, քննարկվեր, փող համաձայնեցվեր, գուցե վերաբերմունքը կամ մեկնաբանությունը այդպեսին չլիներ, բայց այն դեպքում, երբ ի սկզբանե մոտեցումը բացակայում է, կարծում եմ, որ բնականաբար արդեն ստացվում է, որ մենք գտնվում ենք հակառակ կամ ծայրահեղ դիրքորոշումներ ունեցողների կարգավիճակում, որը առաջացում է նաև ինչ-որտեղ բախումներ։ Տիկին Մարանդյան, հրավիրել եք հակադարձում եք։ Ես ուղղակի կոնկրետ համակարգողը ոստիկանությունը չի եղել, եղել է արտաքին գործերի նախարարությունը, բայց նախարարությունը ինքը կազմակերպել է այդ հասարակական քննարկումները եւ դա չի եղել։ Դա եղել է, գիտեք, դա եղել է հենց զեկույցը ներկայացնելուց առաջ։ Տեսեք, դա վերաբերվում է ներուսուցիչին։ Դուք նկատի ունեք ամսի 22-ին Էդվարդն ու դրանից ժամկետ որպես այդպեսին կարգավորման փաստաթղթով սահմանվում է ավելի երկար ժամկետ։ Մոտ միջև մի տարվա վաղեմության ժամկետ է սահմանվում։ Եվ քննարկությունը, այսինքն դա պետք է լինի ոչ թե ուղղակի զուտ տեխնիկական ներկայացման հանգամանք, այլ դա քննարկման process եւ հարթակ պիտի դառնա։ Որի եզրակացությունները փաստաթղթում արտացոլվեն։ Այո, եւ նույն այդ հարցին պետությունը նաեւ իր զեկույցում պարտավորվում է պատասխանել, ներկայացրել քաղաքացիական հասարակության ինստիտուտների ներգրավվածությունը այս գործընթացում եւ նաեւ գնահատականը։ Այսինքն այս տեսանկյունից այն մոտեցումը, որը իսկապես իրավական առումով կարգավորման տեսանկյունից դրված է քաղաքացիական հասարակության ինստիտուտներին, քաղաքացիական հասարակության ինստիտուտներն օգտվել են եւ այստեղ որևէ նման փաստ տարկ եւ հա այսպես տեսակետ կարծում եմ, որ ներկայացնելը տեղին չի։ Եվ ինչ վերաբերում է շատ արագ նաեւ ձեր բարձրացած արդյոք խտացված գույներով չեն ներկայացած։ Նախ ասեմ, որ որքանով էլ որ մենք փորձենք դաշտային տարբեր հետազոտությունների, հարցումների եւ այլ միջոցով տեղեկատվություն ստանալ եւ ներկայացնել, միևնույնն է տեղեկատվության ավելի մեծ պաշար սովորաբար ունի եւ դիրապետում է հենց կառավարությունը ինքը։ Այն դեպքում այն տեղեկատվությունը, որ ներկայացվում է հասարակական կազմակերպությունների կողմից, գուցե եւ ուղղակի եզակի դեպքեր են ներկայացվում, որը կարծես թե մի քիչ ավելի սուր անկյան տակ են ներկայացնում, բայց դա բնավ չի վկայում նրա մասին, որ գույները խտացված են, որ կարծում եմ, որ շատ օբյեկտիվ եւ իրականության համապատասխան տեղեկատվություն է ներկայացնում։ Պետական ապարատները որպես կանոն նույնիսկ պատշաճ չեն ըզեկուցում, դրա համար նույն ոստիկանությունը վերջին տարիներին ասեց, որ թաքցված հանցագործություն է, այսինքն չգրառումները սկսեն բա, այսինքն դա խոսում է որ տենդենսը որ կային չգրանցված, որ պետք է բողոքները քաղաքացիների կողմից գրանցվի։ Նրանից չենք խոսապում եւ մեր դերասունները նախկինում դրական ոստիկանությունն ասում են, չի՞ սա։ Ոստիկանությունն ասում է մենք պետքա ընդհանրապես շատ կոշտ ամտենում, որ չհանկարծ բողոքները չգրանցվի։ Այսինքն խոսում այն մասին, որ իրապես շատ տարիներ առաջ եղել են դեպքեր, երբ ես խոսքը հայկու ասած խոսքը վերաբերել ոստիկանության բարեփոխումներին կոնկրետ։ Այդ բարեփոխումների ծրագրի վերաբերյալ մենք հնարավորություն չենք ունենում միջև վերջնական ներկայացնել մեր առաջարկություններով եւ հասարակական կազմակերպությունը ներկայացնենք քննարկում։ Սա ոչ միայն ոստիկանության նա վերաբերյալ վերաբերում է ցանկացած նախարարությանը, բոլոր նախարարություններին վերաբերում հատկապես։ Ուրեմն մարդու իրավունքների ռազմավարության մեջ մենք բազմաթիվ առաջարկություններ ներկայացեցինք։ Մեկ հիմնական նաև խնդիրներից մեկը այստեղ էլ է բարձրացված, որ ամեն տարի ամեն մի գերատեսչության ղեկավար ազգային ժողովին ներկայացնի զեկույց, հաշվետվություն, իր բնագավառում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ, թե ինչ է արել այդ ուսամ։ Դա շատ կարևոր ինստրումենտ է։ Այդ մեր առաջարկությունը մարդու իրավունքների ռազմավարության ծրագրի մեջ, գործողության ծրագրի մեջ չընդունվեց, գիտեք ինչի համար, արտադրության նախարարություններ համակարգում դերնա։ Գերատեսչությունը չեն համաձայնվել։ Հիմա ի՞նչն է, թե որ գերատեսչությունները չեն համաձայնվել։ Հարցը կարելի է հետևյալում. Եթե կա բարի կանք եւ կա ցկտում, ոչ մեկը չի արգելում, ասի գիտեք ոնց է, ես ազգային ժողովում գալիս եմ եւ կառավարությունը նույն անդամներն են, չէ՞։ Կառավարությունը որոշում է կայացնում։ Ամեն մի նախարար բացի կառավարությունում հաշվետվություն ներկայացնելու, ազգային ժողովում ներկայացնում է հաշվետվություն իր ղեկավարող բնագավառում մարդու իրավունքներին առնչվող իրավական ընդհացակարգերի ընդհանուր խնդիրների վերաբերյալ ինչ է արել։ Եթե սա մենք տեսնենք, որ կա կառավարության նման որոշում եւ համաձայնեցված է ազգային ժողովի հետ եւ նման զեկույցներ ներկայացնում, սա կլինի բարի կամքի արտահայտություն, որը իրավական կարգավորման անհրաժեշտությունը չունի նույնիսկ առնվազն։ Մենք չենք տեսնում այս բանը, խնդիրը կառավարության կողմից, գործադիր իշխանության կողմից։ Բարի կամքի, դուք նշեցիք մի կետ, որը չի ընդունվել, հա, որը ձեր տեսանկյունից շատ կարևոր եւ ընդհանուր, որը
Ինկապնեմ մարդու իրավունքների ռազմավարության ծրագրում, բայց շատ կետեր ընդունվեցին հենց հասարակական միավորումների առաջարկությունների հիման վրա, այսինքն ասել, որ առհասարակ հասարակական սեկտորի կարծիքը հաշվի չի առնում, կամ չի համագործակցությունը չկա, դա գիտեք ինչքանով թույլատրելի է։ Գիտեք, պարզակուն, ձեզ մի պարզ բան ասեմ, մենք ոստիկանությունում արդեն երկրորդ փուլը, կարելի ասել, ավարտեցինք բարեփոխումների ծրագրով, հա, ես ուղղակի ծրագրային ձևով ասեմ, եւ նախատեսում ենք, հա, իմ կարծիքով պիտի որ լինի երրորդ փուլը, եւ ոստիկանությունը արդեն ոնց ասեմ, արդեն եկել է այն պահը, որ նաև այդ ծրագրերը պիտի համաձայնեցվի հասարակական սեկտորի հետ, եթե ձեր կար շատ հոյակապ է, բնականաբար ուզում եմ ասեմ, ոստիկանությունը ինքը ունի այդ ցանկությունը եւ ձգտումը, որ բոլոր դրական գործընթացները, որոնք կարող են իրականացվել, հասարակական ներգրավվածությունը տեսանելի լինի։ Հուսանք, որ այդ ներգրավվածությունը կլինի ըստ էության եւ ոչ իմիտատի, մեզ քիչ ժամանակ է մնացել, թույլ տվեք անդրադառնանք մեր վերջին հարցերին, երկու հարց կա, որոնք ուզում եմ հնչեցնել, առաջարկությունների եւ բարի կամքի հետ կապված։ Գիտենք, որ արդեն ներկայացվել են առաջարկությունները, հա, ՄԱԿ-ի անդամ, ուրեմն երկրների կողմից, եթե հետևել եք, ինչպիսին է ձեր գնահատականը ներկայացվել կայացված առաջարկների հետ կապված, եւ որքանով Հայաստանը ըստ էության կկարողանա կատարել այդ հանձնառությունների առաջարկությունների մասով։ Առաջարկությունների բավականին լուրջ մաս կազմում էին հենց տղամարդ գենդերային հավասարության հետ կապված առաջարկությունները, կանանց հավասար հնարավորությունների հետ կապված առաջարկներն են, ընտանեկան բռնության վերաբերյալ առաջարկներն են։ Սրանք հենց այն առաջարկներն են, որոնք երկրի ռեսուրսների հետ այդքան մեծ կապ չունեն, չնայած ընտանեկան բռնության հետ կապված, գիտեմ, որ կառավարությունը ասում է, որ այնտեղ գործառույթներ կան, որոնք նյութական հիմք են պահանջում իրենց ներքևը, բայց դա այն մեծ գումարը չի մեկ։ Երկրորդը, մեր նման երկրները հնարավորություն ունեն ցույց տալու այդ պրոգրեսիվ իրավունքի պրոգրեսիվ կատարում, այսինքն դու արա եւ ցույց տու, որ տարես տարի դու ուժեղացնես եւ դրա նյութական, հա, ֆինանսական հիմքը, բայց մեր մոտ վերաբերմունքը հենց է, այսինքն մենք սպասենք մեր ընտանիքներում կանանց երեխաներին ծեծեն, սպանեն, հա, նույնիսկ ենքա միջև երկիրը հարստանը այն պարագայում, որ օրենքը նաեւ կարգավորում է շատ ուրիշ բաներ, որոնք ընդհանրապես կանքի գործառույթների հետ կապված են։ Օրինակ, կինը գալիս է բողոք է ներկայացնում ոստիկանությունը, ոստիկանությունը սկսում են իրան համոզել, որ դա ընտանիք չէ, ամուսինը տա, այսինքն սա մի երևույթ է, որը ոնց ասենք, ես մտածում եմ, որ բնակչության մեծ մասը ոստիկանի վարկը նույնիսկ կասի ճիշտ անում, որովհետև դա պետք չի ընտանիքան հարցերը բանան, բայց մենք ունենք մենտալիտետային խնդիր կա, ինչի մասին օրենքը էլի խոսում է, եւ նաեւ այդ քաղաքական կամքի մեջ, այսինքն պետական բարձրաստիճան պաշտոնյաների, ովքեր ուն որ ամեն դեպքում հերոստացույցով նայում են ու լրագրողներ ու մոտ միշտ պատրաստ են գնալ նկարել, այդ մարդիկ այդ խնդիրների մասին չեն խոսում, ցավոք սրտի մենք միջև հիմա տեսել ենք խնդիրներ, ինչ հիմա հակառակն ենք տեսել, որ բարձրաստիճան պաշտոնյաներ, քաղաքական գործիչներ, իրանք օրինակ ապելության կոչեր են արտահայտել բնակչության որոշ խմբերի նկատմամբ, թեկուզ նույն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, ՀԿ-ների, մարդու իրավունքների պաշտպանների, կրոնական և սեռական փոքրամասնությունների, թմրամիջոց օգտագործող անձանց նկատմամբ, հենց ոստիկանապետ, ասենք ինքը իր բարի մեջ շատ է օգտագործում, որ այդ նարկոմաններ, այսինքն մենք դա ենք տեսել, ինչը ռեսուրս չպահանջող քայլեր են, եւ այս առաջարկների մեջ բավականին մեծ տեղ էին դրանք գրավում, հուսամ այս անգամ մեր կառավարությունը, պետությունը կոնկրետ քայլեր կանի դրանք իրականացնելու։
Շնորհակալություն հաշվի առնելով այն հանգամանքը, վերջին հարցն է կխնդրեմ բոլոր բանախոսներին պատասխանել հնարավորինս համարոտ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք անդամակցել ենք արդեն Եվրասիական տնտեսական միությանը, որը որքան էլ ասվի ոչ միայն տնտեսական այսպես ընտրություն էր, այլև քաղաքակրթական ընտրություն էր, և մասնավորապես Freedom House-ի նախորդին հրապարակած զեկույցից եւս մեկ անգամ ակնհայտ դարձավ, որ մենք անդամակցում ենք օրինակ անազատ երկրների ակումբին, որովհետեւ ԵՏՄ անդամ բոլոր երկրները փաստորեն անազատ երկրներին, ինչ է կարծում այս համատեքստում Հայաստանը որքանով կկարողանա առաջիկայում իրականացնել իր ստանձնած հանձնառությունները և հաջորդ դիտարկման արդյունքում ինչքանով կարող է պատկերը փոխվել, համեցեք պարոն Դանիլը։ Նախ ես նախորդի վերաբերյալ ասեմ, որ դա թեևս պարզ չէ, տրված առաջարկությունից, քանի Հայաստանը կընդունի, որովհետև այս պայմաններությամբ Հայաստանը չի ընդունել Ադրբեջանի տրված 10 հանձնարարականներ, ինչ մինչման կապարտեզային մոտեցումը երկուստեր, բայց մնացածի վերաբերյալ ունիսին նոր մենք կիմանանք պատասխանը, դա տեղից կերևա, թե մեր պետությունը ինչքանով է լուրջ վերաբերվում համապատասխան խնդիրներին, հա։ Ինչ վերաբերում է ԵՏՄ-ին, ես այս պահին չեմ ուզում կանխատեսումներ անել, հատկապես որ նաև ասեկոսներ կան, որ մեկը պիստոլագնենք այն ասոցիացիան համաձայնագրեն մի կտորը, որ քաղաքական մասն է կազմում, կապրենք, կտեսնենք, չեմ ուզում կանխատեսումներ անել։ Ես ճիշտ ասած իրավական առումով որևէ խոչընդոտ չեմ տեսնում ԵՏՄ-ին անդամակցության պարագայում մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում ավելի եվրոպական չափանիշներին հարելու համար, կարծում եմ, որ պետք է լինենք լավատես և սպասենք միայն լավին։ Համարցեք Տիկին Հարությունյան։ Ես կարծում եմ, որ մաքսային միությանը միանալով մենք մեր ունեցած պարտավորությունները միանացած մինչև այս անդամակցած մարմինների նկատմամբ մարդու իրավունքների մասով գոնե պաշտոնապես դադարեցման մասին չենք հայտարարում, ուրիշ բան, որ մեր աշխատանքը կարծես թե ավելի բարթանում է քաղաքական և ինստիտուցիոնալ առումով դրանք իրական դարձնելու համար։ Ակնկալիքների առումով արդյունավետության վերաբերյալ սկզբում հարց տվեցիք, նաև այդ հարցին պատասխանելով ասեմ, որ արդյունավետություն ունեցող մեխանիզմներից մեկ առավելությունը կանում է նաև նրանում, որ այն անդամ երկրները, որոնք որ հարցեր կամ առաջարկությունները ներկայացնում զեկույցը ներկայացնող պետությանը, որոշակի ժամանակ հետո պատրաստակամություն են հայտնում նաև աջակցելու նույնիսկ ֆինանսական առումով այդ պետությանը տվյալ առաջարկությունների իրականացում ապահովելու համար, այսինքն այստեղ նաև դեսպանությունները, որոնք ներկայացված են, լինում սովորաբար, և մենք էլ ունենք փորձ, որ առանձին դեսպանությունները որոշակի փոքր ֆինանսական աջակցության շրջանակում կոնկրետ առաջարկությունների իրականացման համար կարծես հնարավորություն են դրամադրում։ Հուսանք, որ այս մեխանիզմի օգտագործումը մեզ մոտ ավելի կակտիվանա, և այստեղ կարծում եմ, որ բեռը և ավելի այսպես աշխատանքի մեծ մասը մենք քաղաքացիական հասարակության ինստիտուտներից մենք պիտի վերցնենք մեր վրա, և այդ վերահսկողության դերը, որ ունենք, պիտի ավելի մեծացնենք, որպեսզի պետությանը միշտ պահենք այն հարթության վրա, որով մենք մեզ ավելի պաշտպանված և ապահով ենք զգում, ոչ թե այսպես մաքսային միության անդամակցելով փորձենք համապատասխանեցնել մեր կյանքը ավելի ոչ ազատ և ավելի այսպես վատ, հա, իրավիճակում ապրող երկրների հասարակության հետ։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, խնդրեմ։ Նախ ես կուզենեմ ասեմ, որ ՄԱԿ-ի որպես անդամ պետություն Եվրասիական տնտեսական միությունը ըստ էության թվում է, թե առաջի հարցից որևէ ազդեցություն չպետք է ունենա, բայց մյուս կողմից, եթե նայենք ՄԱԿ-ի անդամային երկրները, որոնք հաջողություն են ունեցել բարեփոխումների բնագավառում, սովորաբար դրանք այն երկրներն են եղել, որոնք եղել են եվրոպական տարածաշրջանային կառույցներում ընդգրկված պետությունները, որովհետև կան բազմաթիվ տարածաշրջանային կազմակերպություններ, կան աֆրիկական երկրների պետություն, հա, ամերիկյան երկրների պետություն, ասիական եւ այլն, եւ այլն, բայց դեռ որ փորձը ցույց է տալիս, որ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ՄԱԿ-ի ձևավորումից հետո առավելագույնս հենց եվրոպական տարածաշրջանային կառույցներն են հաջողություն արձանագրել ՄԱԿ-ի համընդհանուր ուրեմն սկզբունքների կիրառման եւ համապատասխան իրավական ուրեմն մեխանիզմների ձևավորման տեսակետից։ Հիմա մենք դեռևս շարունակում ենք Փարքասու, դեռևս մնում ենք Եվրոպայի խորհրդի անդամ պետություն, սա մեկ։ Բայց այդ Եվրոպայի խորհրդի անդամ պետություն դնելով հանդերձ, կասես թե այս Եվրասիական տնտեսական միության ինքը
մեկուսացնող ազդեցություն ունի, որը նվազեցնում է այդ հնարավորությունների իրականացումը։ Ես այդպես տեսնում եմ, որ տնտեսական այդ քաղաքականությունը եւ հարաբերությունները դա ինքը ուզած թե չուզած ազդեցություն ունենալու է հատկապես սոցիալական եւ ուրեմն մշակութային եւ այլ առողջապահական շատ լայն դաշտի վրա։ Ինչ եմ ասում ես, որ ինչ եմ ուզում ասել, որ այնուամենայնիվ մենք համոզվում ենք, որ այնտեղ որտեղ կա մասնակցային գործընթաց, միշտ այնտեղ հաջողությունը երաշխավորված է։ Եվ մենք այս համապարփակ պարբերական զեկույցով այն առաջարկությունը, որ կա, եթե պետությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որտեղ իրենք են որոշելու, թե ես բարձրացված հարցից ո՞ր մասն եմ վերցնում, ըստ դրա մենք կնայենք միջև հունիս ամիսը, երբ որ կվերցնեն, դրանով նաև գաղափար կկազմենք իրապես այն հարցերը, որոնք էական նշանակություն եւ կենսական նշանակություն ունեն Հայաստանում մարդու իրավունքների վիճակի համար։ Նրանք այդ հարցերն են վերցնում, հանձնարարություն վերցնում, որպեսզի իրականացնեն։ Թե ընդհանեն երրորդական, երկրորդական կամ չգիտեմ, չնայած այդ բոլորն է կարևոր, բայց թե կան որոշակի դա մեզ համար կարևոր ցուցանիշ կլինի համոզվելու համար, թե մենք իսկապես ինչ ենք անելու, որովհետև եթե պետությունը չվերցեց հանձնարարությունը, մենք ստիպված ենք լինելու արդեն աշխատենք նաև այն չվերցած հանձնարարությունների բնագավառում։ Իսկ եթե վերցնի նաև բոլոր հանձնարարությունները, ինչպես նշվեց նախորդ անգամվա նման, ապա մեր համագործակցության դաշտը եւ մեր երկրում մարդու իրավունքների վիճակի փոփոխության դաշտը կլինի շատ ավելի լայն, եւ մեզ մնում է միայն ակնկալել մասնակցային գործընթացի ուժեղացումը, զորացումը, որպեսզի մենք մարտահրավերները, որը ունենք արդեն իսկ, կարողանանք դիմագրավել։ Շատ մեծ ակնկալիք չենք կարող ունենալ, առնվազն գոնե պետք է կարողանանք ստեղծենք այն նվազագույն ռեսուրսները, որպեսզի այդ մարտահրավերները քաղաքական կլինի, ես չգիտեմ ինչ, կարողանանք ռեսուրս ունենանք, ունենանք, որպեսզի ուրեմն դիմագրենք։ Սա ես այս լիահույս եմ, որովհետև ինչի համար երասական տնտեսական միությունը չի ապրելու, հակաքաղաքակրթական այդ միությունը չի լինելու, ինքը անբնական է, ինքը չի լուծում այն խնդիրները, որը այս հանձնարարությունների հետ կապված գոնե ինչ-որ չափով դրամաբանորեն գոնե ասենք թե առնչություն ունեն մնացած բան եվրոպական կառույցները։ Շատ լավ, շնորհակալություն, այսքանով ավարտենք այսօրվա մեր բանավեճը։ Ես հիշեցնեմ, որ բանավեճը կազմակերպել էր Մեդիակենտրոնը, Մեդիակենտրոնը համակարգում է Հանրային Լրագրության ակումբը, Բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցության։ Բանավեճը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, ցտեսություն։